Քննարկում ենք հարց համար 46-ը՝ էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին հարցը, զեկուցող բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյան։ Համեցեք, պարոն Հայրապետ։ Մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, օրենսդրական այս փոփոխություններով մենք առաջարկում ենք Հայաստանում բջջային հեռախոսների միջազգային նույնականացուցիչների կամ, ինչպես ավելի ընդունված է ասել, IMEI կոդերի միասնական համակարգներ դնել, IMEI միասնական գրանցման եւ վերահսկողության, ինչպես նաեւ անհատների կամ ֆիզիկական անձանց կողմից հեռախոսների ներմուծման պարագայում IMEI կոդերի առցանց գրանցման հնարավորությունը ապահովել։ Ինչու ենք մենք այս օրենսդրական առաջարկով հանդես գալիս, որովհետև Հայաստանի Հանրապետությունում բջջային հեռախոսների միջազգային նույնականացուցիչների գրանցման եւ վերահսկողության բացակայությունը մի շարք ռիսկեր է ստեղծում՝ չմաքսազերծված եւ կեղծ կոդերով բջջային սարքերի շրջանառություն, հարկային կորուստներ, շուկայի մրցակցության խաթարում եւ որ ոչ պակաս կարեւոր է, անձնական տվյալների պաշտպանության թերություններ, ինչպես նաեւ կիբեր եւ ֆիզիկական անվտանգության ռիսկեր է առաջացնում։ Հետևաբար նման ռիսկերի գնահատումը եւ դրանց չեզոքացումը մեզ բերել է առաջարկելու համապարփակ մի կարգավորում, որը հնարավորություն կտա ապահովել անհատի կողմից իր նոր բջջային հեռախոսի IMEI կոդը առցանց գրանցելու հնարավորություն, ներդնել IMEI միասնական գրանցման վերահսկողության նոր պետական համակարգ, սահմանել շարժական բջջային կապի ցանցի օպերատորների կողմից բջջային կապի ծառայություններ մատուցելիս IMEI-ը գրանցված լինելու ստուգման պարտադիր պահանջ սահմանել։ Մենք երկու հիմնական սյուներ ենք առաջարկում այս օրենսդրական փաթեթի տակ, փորձեմ հնարավորինս հանրամատչելի կերպով ներկայացնել, թե սա ինչ է իրենից ենթադրում։ Եթե ֆիզիկական անձը, քաղաքացին արտերկրից բջջային հեռախոս պետք է ներմուծի Հայաստան եւ օրացուցային տվյալ տարում կամ նախորդ տարում է արտադրված այդ բջջային հեռախոսը, ապա քաղաքացին գրանցման համար պետք է վճարի 3000 դրամ պետական տուրք։ Եթե ավելի հին հեռախոս է, ապա պետք է գրանցի եւ դրա համար որևէ տուրք չի նախատեսվում։ Երկրորդ, երրորդ, չորրորդ եւ հնարավոր հետագա բոլոր հեռախոսների ներմուծման պարագայում ֆիզիկական անձը տվյալ տարվա 365 օրվա ընթացքում 2026 թվականին արտադրված հեռախոսի համար պետք է վճարի 100 000 դրամ տուրք, ինչ 2025 թվականի համար 20 000 դրամ տուրք։ Պետք է ասեմ, որ բջջային հեռախոսների ներմուծմամբ զբաղվող իրավաբանական անձանց կամ անհատ ձեռնարկատերերի համար մինչև 2 տարեկան հեռախոսների պարագայում սահմանված է 3000 դրամ յուրաքանչյուր հեռախոսի IMEI կոդի գրանցման համար տուրք, ինչպես նաև տարեկան 250 000 դրամ տուրք։ Բջջային կապի օպերատորը անմիջապես կմերժի կամ կկասեցնի բջջային կապի ծառայության մատուցումը, եթե IMEI կոդը գրանցված չի լինի։ Երկրորդ փոփոխություններով մենք ստեղծում ենք շտեմարան, շտեմարանը կառավարելու է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, այն սպասարկելու է ադմինիստրատորը, որը ձևավորվելու է բջջային կապի օպերատորների կողմից։ Պետք է նշեմ, որ կառավարությունը սպասարկման համար վճարելու, այսինքն այն տուրքերը, որոնք որ վճարվելու են IMEI կոդի գրանցման համար, սրա հետ որևէ առնչություն չունեն, սրանք պետական տուրքեր են։ Խնդրում եմ ընդունել։ Շնորհակալ եմ, պարոն Հայրապետյան։ Այստեղ ձեր ասածի հետ կապված ես հետևյալ դիտարկումն ունեմ, թե որ դեպքում, ինչքան եւ այլն եւ այլն, դա սա այնուամենայնիվ նախագիծ է, որը սկսում է շրջանառությունը։ Առջևում կլինեն քննարկումներ, կկոնկրետացնեն, կհղկվի եւ այլն, այսինքն ինչ որ դուք ասացիք, այդ եկեք ընդունենք որպես պայմանական, որովհետեւ կարող է իջնի, կարող է բարձրանա, կարող է ընդլայնվի, կարող է նեղանա, բայց քաղաքական արձանագրումը հետեւյալն է. բջջային հեռախոսների շուկան ամենամեծ եւ ամենամեծ ստվերային շուկան է։ Մենք ինչ անում ենք, թռնում ենք վերև, իջնում ենք ցած, ջղայնանում ենք, կատաղում ենք, ներվայնանում ենք, բայց այդ շուկան ուղղակի մեղմ ժպտում է եւ շարունակում է իր գործը։ Եւ աշխարհում այս լուծումները վաղուց կան, եւ մենք քաղաքական արձանագրումը այն է, որ ավարտվում է սև բջջային հեռախոսների շուկայի դարաշրջանը, եւ Հայաստանի Հանրապետությունում ոչ մի հեռախոս, որը չի հավաստիացվում, որ ներմուծվել է օրինական ճանապարհով, Հայաստանի Հանրապետության տարածքում չի աշխատելու, այսինքն դրանով մաքսիմալ կարելի է պոպոկ կոտրել, բայց որպես հեռախոս օգտագործելու հնարավորություն չի լինելու, եւ սա արդարացված է։ Ընդ որում մենք այս քննարկումները մենք սկսել ենք ինչքան տարի ու կես, մի տարի ու կես առաջ, եւ շատ մանրամասն քննարկել ենք, եւ ակնհայտ է, որ մենք այս լուծումներին պետք է գնանք, որովհետեւ իհարկե սա չի նշանակում, որ մենք վերահսկողական մեր գործառույթները, այդ թվում կոշտ գործառույթները, որոնք իրականացնում ենք, չպետք է իրականացնենք, բայց ակնհայտ է, որ այդտեղ սենց ռադիկալ եւ ստանդարտացված եւ քաղաքակիրթ լուծումներ են պետք։ Հիմնական խնդիրը հետեւյալն է. բջջային հեռախոսը միացվեց, մինչեւ ինքը չի հավաստիացվում, որ ինքը օրինական ճանապարհով է ներմուծվել Հայաստանի Հանրապետություն, կամ առնվազն եթե այսինքն պետության հետ հարաբերություններում ինքը չի արձանագրել, չի հայտնվում կանաչ գոտում, այդ հեռախոսը Հայաստանի Հանրապետությունում պետք է չաշխատի։ Հիմա անհատների պարագայում եւ այլն, ովքեր սա պարզա այս որոշման թիրախը առաջին հերթին բիզնեսն է, շուկան է, եւ անհատների դեպքում կարծում եմ, որ որևէ լարվածություն առաջանալու կարիք չկա, որովհետեւ կլինի կարգավորում, որ անհատական օգտագործման համար մարդիկ կարող են, կսահմանենք այդ ինչքան է այդ թիվը, տարին մի հեռախոս է, թե 2 տարին մի հեռախոս է ամեն անհատի պարագայում, իրանք կարող են ներմուծել, այսինքն դրանք կկարգավորվի, բայց արդեն կարգ չէ, ես նկատի ունեմ նախագիծ է, խորհրդարանի գործընկերների հետ էլ այսօր առավոտ էլ առցանց ռեժիմում քննարկում ունեցանք, որ նաև ոլորտի գործընկերները կհրավիրվեն, դա մեր քննարկումների հարթակում կդրվի քննարկման, լսումներ կլինեն եւ այլն եւ այլն, այսինքն որևէ, որպեսզի որևէ մեկը մեկուսացած չզգա իրան այս որոշումների կայացումից, այսինքն հնարավոր է փաստարկներ հնչեն, կարծիքներ հնչեն, նյուանսներ լինեն, որ մենք լավ չենք պատկերացնում, պետք է ավելի լավ, այդ ամեն ինչը կքննարկենք եւ բոլոր հարցերը կլուծենք։ Բայց բնականաբար ոչ մեկը չի կարա գա ասի, որ կարծում եմ սև շուկան ավելի լավ է, քան այն ինչ որ մենք ուզում ենք ստանանք։ Այս հարցը հաստատ չենք քննարկելու եւ չենք քննարկելու նաեւ մտածածին պատճառներով այս որոշման կայացումը հետաձգելու։ Այս խնդիրը դրել եմ հետեւյալ կերպ. 2027 թվականի հունվարի 1-ից պետք է որոշումը ուժի մեջ մտնի եւ պետք է աշխատի։ Հիմա մինչեւ պետք է շաբաթ կիրակի օրերին էլ քննարկենք, որ ժամանակի բան չունենանք, սահմանափակում չունենանք, բայց որոշումը պետք է կայացվի եւ այս պատմությունը պետք է ավարտվի, որովհետեւ բոլորիս ստեղն է արդեն հասել այդ բանի, բոլորի չգիտեմ, բայց իմ ստեղը հաստատ հասել է այդ բջջային հեռախոսների սև շուկայի դեմ անարդյունք կամ հիմնականում անարդյունք պայքարելու այդ տրամաբանությունը։ Եվ ի վերջո պարոն Հայրապետյան նշեց նաև անհատական տվյալների պաշտպանության, կիբեր անվտանգության եւ այլ հարցեր կան, որովհետեւ եկեք չմոռանանք, որ մենք առաջիկայում մենք թվայնացման շատ մեծ պրոցեսներ ենք անցնում եւ առաջիկայում այն թվայնացման հայեցակարգը, որ մենք դրել ենք, սմարթֆոնը մարդու համար գործնականում լինելու ամեն ինչ՝ վարորդական իրավունք, անձնագիր, բանկային քարտ, բացարձակապես ամեն ինչ, եւ մեզ հարկավոր է, որ վստահ լինել, որ մեր երկրում գործում են այնպիսի գործիքներ, այնպիսի սմարթֆոններ, գադջեթներ, որոնք այդ բոլոր ստանդարտների մեջ են գործում, եւ այդ դեպքում պետությունը նաեւ որոշակի պարտավորություններ պիտի ստանձնի կիբերանվտանգությունը ապահովելի։ Սա էլ շատ կարևոր մաս է, որովհետեւ սա մենակ այն չի, որ մենք ուղղակի շուկայի պարզ ֆիսկալ խնդիր ենք ուզում լուծել։ Մենք այստեղ նաև ստանդարտիզացման եւ նաև պետության պարտավորությունն ենք արձանագրում մարդկանց անհատական տվյալները, նաև կիբեր անվտանգության ծառայություններ մատուցելու համար, որովհետեւ այսօր մարդիկ գնալով ավելի, այսօր արդեն բանկային փոխանցումներ, գնումներ եւ այլն եւ այլն։ Հիմա այդ ֆունկցիաները շատանալու են, ասում եմ, որովհետև թվայնացման ամբողջ տրամաբանությունն այն է, որ մարդ այդ լիքը փաստաթղթեր, գործիքներ, պլաստմասի կտորներ եւ այն, որ գրպաններում կամ դրան պանակի մեջ պահում է, X պահից պետք է այդ ամեն ինչը չլինի։ Տանը միտեղ պետք է պահի, իսկ առօրյա օգտագործման համար ամբողջը պետք է տեղավորվի թվային դաշտ։ Ձեր ավելի պատկերավոր ասեմ, թվայնացման տեսանկյունից սմարթֆոնը զենք է։ Կամ կարող եմ այլ կերպ ասեմ, դա թվային աշխարհում տրանսպորտային միջոց է։ Մենք չենք կարող իմեյի կոնցեպտը չներդնել Հայաստանում։ Եթե մենք դա չենք անում, նշանակում է մեր թվայինացման, ռեալ թվայինացման, թվային կապի օրակարգը շատ-շատ ավելի բարդ ու դանդաղ կգնա։ Ես ձեր ասած այդ ֆիսկալ էֆեկտները իհարկե շատ կարևոր են, բայց մենք ինչքան ֆիսկալի տեսանկյունից քննարկեցինք, պարզվեց, որ մենք արդեն լավ ուշացել ենք, որովհետև թվայինի եւ կիբեռանվտանգության տեսանկյունից ոչ ավելի պակաս կարևոր է, որպեսզի մենք այդ, ընդ որում մենք այդ հաշվառման համակարգը տալիս ենք օպերատորներին, նենց չի, որ մենք ինչ որ դա ուզում ենք պետական վարչարարության մեխանիզմով անենք, բայց առանց դրա անհնար է։ Հետո մեր հետ զարգացած երկրներ, գործընկերներ մենք ուղղակի չենք ունենա, եթե այդ համակարգը չգործի։ Շնորհակալություն։ Ես մի հարց եմ ուզում հնչեցնել, եթե պատասխանը հիմա չկա, բայց լավ կլինի, որ ունենանք, որտեվ հիմնական նպատակը դուք ինչպես նշեցիք, նաև ստվերի դեմ պայքարն է, ի թիվս այլոց։ Մենք ունենք գնահատական պետական բյուջեի եկամուտների աճի այս օրենքի ընդունման դեպքում, հատկապես դուք նշեցիք, որ 27 թվականի հունվարի 1-ից է ակնկալվում, որ մանավանդ որ հիմա մենք գտնվում ենք այդ պրոցեսում պետական բյուջեի քննարկումների 27 թվականի, սա շատ կարևոր կլինի ճիշտ պլանավորելու համար նաև ծախսերը, կարծում եմ, մեր ապագա։ Դե հիմա տենց որ նայենք, մենք այս տարվա համար էլ տենց խնդիր ունենք, ասել եմ եւ դա լավ է, որ մենք պետական բյուջեի եկամուտները առաջանցիկ տեմպերով կատարում ենք։ Դե ինձ թվում է դրա ժամանակ, դրա համար ժամանակ ծախսել, վիճել, բանավիճել, տենց շատ լավ։ Ինձ թվում է կունենանք նաև, բայց հիմա դժվար թե որևէ մեկը հաշված լինի, չենք հաշվել, չէ՞։ Դե նոր է շրջանառվում, շրջանառության մեջ գուցե թե այդ թեմային կա։ Շատ լավ, համեցեք, պարոն Հակոբյան։ Բան եք ասում, թե չեք ասում։ Ես ուղղակի ուզում էի լրացնել ձեր ասածը, պարոն վարչապետ, որ ստվերային առումով, այո, ամենամեծ ստվերով շուկաներից է բջջային հեռախոսների շուկան, ու տարբեր մասնագիտական գնահատականներ կան, որ 30-ից 40%-անոց ստվեր կա այդ շուկայում, ինչը, եթե մեր տնտեսության ստվերի գնահատականների հետ համեմատենք, բարձր է, այսինքն միջինի համեմատ ինքը բարձր է։ Այդ տեսանկյունից հետագայում, երբ որ կունենանք քննարկումը եւ վերջնական մեխանիզմը կլինի, մենք մի հատ պատկերը կհասկանանք ու ըստ դրա կարող ենք նաև գնահատել պոտենցիալ եկամուտները այս քննարկումներից հետո։ Համեցեք։ Եթե մեկ նախադասությամբ իրականում ձևակերպենք մեր նպատակը, ես այսպես կսահմանեի, որ այս նախագծով մենք փաստորեն չենք արգելում, որ նոր հեռախոսներ, նոր բջջային հեռախոսներ մտնեն Հայաստան, պարզապես եթե դրանք չգրանցվեն, եթե դրանք մնան ստվերում, ուղղակի ֆունկցիոնալ առումով անպիտան կլինեն։ Սա ըստ էության հիմնական ուղերձը, այսինքն եթե ցանկանում է քաղաքացին, անհատը օգտագործել ամբողջությամբ հեռախոսը եւ օգտվել բջջային կապի օպերատորի ծառայություններից, ապա այլևս օրենքը ուժի մեջ մտնելուց հետո անխուսափելի կլինի IMEI կոդի գրանցումը շտեմարանում։ Երկրորդը, պարոն Գրիգորյանը անդրադարձավ հենց քաղաքակիրթ երկրների հետ մեր համագործակցությանը։ Ես մի քիչ ավելի ընդհանուր պատկերի մեջ կասեի, որ սա նաև այս մոտեցումը գալիս է ամբողջացնելու մեր այն մոտեցումը, որ հատկապես վերջին տարիներին մենք որպես կառավարություն որդեգրել ենք։ Գիտեք, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, մի շարք տարատեսակ ծառայությունների, լիցենզավորված ծառայություններից օգտվելու հետ կապված մենք բավարար հետևողականություն կամ հիգիենա չենք պահպանել, սակայն այդ վարքագիծը փոփոխվել է եւ ահա այս նախագիծը գալիս է լրացնելու այս քաղաքականություն, այսինքն մենք նաեւ այս իմաստով եւս դառնում ենք բաց գոտի, հասկանալի մեր միջազգային գործընկերների համար։ Եւ նաեւ մեկ այլ տեղեկատվություն, որ ուզում եմ ասել, որ այն քաղաքացիները, որոնք արդեն իսկ օգտվում են օրենքն ընդունվելու պահին, այդ պահին արդեն իսկ բջջային կապի օպերատորի հաճախորդներ են լինելու, այսինքն օգտվելու են ցանցի ծառայություններից, ավտոմատ կերպով IMEI կոդերը գրանցվելու է առանց որևէ անելիք, քաղաքացիները անհատները չեն ունենալու, ավտոմատ կերպով գրանցվելու եւ որևէ տուրք չի սահմանվելու դրա։ Խոսքը վերաբերվում է նոր, վերաբերվելու է նոր հեռախոսների մասին։ Միայն ու միայն նոր հեռախոսների մասին։ Համեցեք։ Ես ուզում եի հասկանալ, այս մեխանիզմը որևէ առնչություն ունի ռեէքսպորտի հատվածով, այսինքն հեռախոսներին, որոնք կարող մտնեն Հայաստան և Հայաստանից դուրս գան։ Առնչություն չունի, որովհետև այդ հեռախոսները Հայաստանում չի ակտիվացվելու։ Բացարձակապես որևէ ազդեցություն և առնչություն չունի։ Այսինքն մենք մաքսային ընթացակարգերը իհարկե կիրականացվեն, հիմա էլ են ոնց իրականացվում, այլի կիրականացվի, բայց մենք գիտենք հիմա, որ ցավոք, այսինքն մեր ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ մաքսանենգ ճանապարհով կամ հոսքեր կա, կամ այսպես ասած գրպանի ներմուծման բան կա, պրոցեսներ կան, 4 հատով, 5 հատով, 6 հատով, 3 հատով, 10 հատով եւ այլն, եւ այդպես շարունակ ավելի մեծ, թաքնված։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության տրանզիտին, չի վերաբերվում, առնչություն չունի այդ թեմայի հետ։ Այլ հարցեր չկան։ Հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։